Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարի լույս սիրելի հայրենակիցներ, շատ ուրախ եմ կրկին միասին լինելու համար։ Վաղը մեր եկեղեցում Կարմիր կիրակի է։ Կարմիր կիրակին խոսում է, պատմում է կամ կրում է խորհուրդը նահատակության եւ այդ ճանապարհով հաղթանակի հասնելու։ Այն մարտիրոսների, բազմաթիվ մարտիրոսների, հերոսների, նահատակների արյան գնով նվաճված հաղթանակի մասին, կյանքի ճանապարհ հարթելու մասին։ Եվ գաղտնիք չէ, որ ազգերի պատմությունը բոլոր ազգերի անխտիր, ընդհանրապես հաղթանակների պատմությունը կապված են նահատակության և հերոսների կյանքի հետ։ Նրանց արյունով և նրանց կյանքով է գծված ազգերի պատմությունը, հաղթանակների պատմությունը, որից բացառություն չէ նաև մեր ազգը։ Եվ դժբախտաբար մեր օրերի մեջ նահատակությունը նկատվում է որպես մեռելություն։ Նահատակությունը այն մեծագույն զոհաբերությունն է, որ մարդը կարող է ընծայել ինքն իրեն իր կյանքը ավելի մեծ նպատակի, ավելի մեծ կյանքի համար, իր հայրենիքի, իր պետության և իր հավատքի համար։ Այնպես, ինչպես եղել է մեր կյանքի ճանապարհը և անխուսափելիորեն նույնն էլ մնալու է, որովհետև բոլոր հաղթանակները այդ ճանապարհով են կերտում։ Եվ երեկ մենք նշում էինք մայիսի 9-ը, Շուշիի ազատագրության օրը, ինչպես ընդունված է մեր կյանքում ասելու մեր եռատոնը, Պաշտպանության բանակի օրը և հայրենական մեծ պատերազմում կամ համաշխարհային երկրորդ պատերազմում հաղթանակի օրը, որին անմնացորդ կերպով մասնակցել է մեր ժողովուրդը, որի սխրանքների և հերոսությունների պատմությունները գրված են ազգերի պատմության գրքերում։ Ես քիչ հետո կանդրադառնամ այս խորհրդին։ Այժմ ուզում եմ խոսել, սիրելի ժողովուրդ, մի շատ կարևոր ավետարանական դրվագի մասին, որը ընդհանրապես հայտնի է որպես Հայրոսի աղջկա հարության պատմությունը։ Հայրոսը մի հայտնի մարդ էր, ժողովրդապետ, ինչպես ասում է Սուրբ Գիրքը, և իր դուստրը գտնվում էր հիվանդության ծայրահեղ աստիճանի մեջ և նույնիսկ արդեն մոտեցել, խոսել էին նրան ասելով, որ դուստրը մահացել է։ Սակայն նա գտնվում էր Հիսուսի մոտ և խնդրում էր, որպեսզի Հիսուս բժշկություն տա իր աղջկան։ Եվ այդ պահին, քանի ինքը գտնվում էր Հիսուսի մոտ, արդեն իսկ լուրը հասավ իր աղջկա մահվան մասին։ Եվ ինչ է պատմում մեզ ավետարանը։ Մինչ նա խոսում էր, ժողովրդապետի տնից մեկը եկավ և Հայրոսին ասաց. «Աղջիկդ մեռավ, իզուր հոգնություն մի պատճառիր վարդապետին»։ Իսկ երբ Հիսուս լսեց, նրան պատասխանեց և ասաց. «Մի վախեցիր, միայն հավատա, և նա կապրի»։ Տուն մտավ, ոչ ոքի չթողեց իր հետ ներս մտնել, բացի Պետրոսից, Հակոբոսից, Հովհաննեսից և երեխայի հորից ու մորից։ Ամենքը լալիս և ողբում էին երեխայի վրա, և նա ասաց. «Լաց մի եղեք, որովհետև մեռած չէ, այլ ննջում է»։ Նրանք էլ ծաղրում էին նրան, որովհետև գիտեին, որ մեռած է։ Եվ նա ամենքին դուրս հանելով բռնեց նրա ձեռքից, գոչեց և ասաց. «Վեր կաց, կանգնիր, ով մանուկ»։ Նրա հոգին վերադարձավ և մանուկն իսկույն ոտքի կանգնեց։ Շատ կարևոր պատմություն է սա, որը որքան էլ ավետարանական պատմության մեջ արձանագրված որպես իրադարձություն մենք ընկալենք, այդուհանդերձ կապված է յուրաքանչյուր մարդու կամ հավաքականության կյանքի հետ, որից բացառություն չի կազմում նաև մեր կյանքը։
Եվ 3 կարևոր հանգրվանների մասին է խոսում ավետարանը։ Մի վախեցիր, միայն հավատա եւ նա կապրի։ Երկրորդ, Հիսուսին ծաղրում էին, քանի որ նա ասում էր, որ աղջիկը մեռած չէ, այլ ննջում է, եւ ծաղրում էին նրան։ Եվ չէին հավատում։ Եվ երրորդ, երբ նա ասաց. «Վեր կաց, կանգնիր, ով մանուկ»։ Առաջին դրվագը այն պատգամն է, հորդորը, այն ուղերձը հստակ կերպով, որ մի վախեցիր, ոչ մի բանից մի վախեցիր, այլ միայն հավատա եւ նա կապրի եւ կյանք կունենա եւ այդ ճանապարհով նաեւ դու կյանք կունենաս։ Երկրորդը, որ այդպես ասողին Հիսուսին, ով կյանքին հրաշքներ էր պարգևել, բոլորի աչքի առջև բժշկություններ էր կատարել ամենաանհավանական իրադարձություններում ու դեպքերի պարագային, ծաղրում էին, չէին հավատում։ Այսինքն նաև միևնույն ժամանակ մարդիկ անուղղակի կերպով իրենց չէին հավատում։ Եվ Հիսուս ասում էր, որ աղջիկը ննջում է, եւ այդ պատճառով էին ծաղրում նրան։ Մեռած չէ, այլ ննջում է պարզապես։ Եվ փաստեց, եւ վկայեց, եւ ապացուցեց ասելով, երբ նա հրահանգեց, վեր կաց, կանգնիր, ով մանուկ։ Եվ ասում է ավետարանը, հոգին վերադարձավ նրա մեջ։ Եվ նա ոտքի կանգնեց։ Հոգին վերադարձավ նրա մեջ, եւ նա ոտքի կանգնեց։ Մենք 1 տարի շարունակ ապրում ենք մի ընթացքի մեջ, որը մենք կոչել ենք սրբազան պայքար։ Անցյալ տարի այս օրերին էին, երբ մեր ժողովուրդը հրապարակներում լցված, փողոցներով դիմավորում էին մեզ, այդ ճանապարհի մեջ բոլորը անխտիր, մեծ ու փոքրով սկսած, դուրս էին եկել հրապարակներ, իրենց կամքը արտահայտելու եւ շարունակում են մնալ հրապարակում իրենց կամքը արտահայտելու համար։ Ինչպես շատ հաճախ ասել եմ այդ օրերից առաջ, ոչ ոք գրեթե չէր հավատում մեր երկրում, որ այո, այդ դուստրը, այդ թանկագին արժեքը մեր ժողովուրդը մեռած չէ, այլ ննջում է։ Եվ մեր խոսքերին, մեր արտահայտություններին ոչ միայն չէին հավատում, այլև ծաղրում էին։ Բայց մենք փաստեցինք եւ վկայեցինք միասին, որ մեր ժողովուրդը մեռած չէ, այլ միգուցե ննջում է։ Մեռած չի կարող լինել մի ժողովուրդ, որի ճանապարհը գծված է նահատակության ճանապարհով, որի ճանապարհը գծված է հաղթանակների ճանապարհով։ Եվ չի կարող մեռած լինել մի ժողովուրդ, որի ներսում, իր խորքում, սրտի անկյունում, ամենավերջին անկյունում կրում է այդ մեծ տեսիլքը, ձգտումը, կամքը, ցանկությունը ոտքի կանգնելու, քայլելու եւ միևնույն ժամանակ հաղթանակներ արձանագրելու իր կյանքում։ Այո, մենք հստակ ասել ենք, մի վախեցեք ոչ մի բանից, մի վախեցեք, այլ միայն հավատացեք, եւ սա մնացել է մեր կյանքի նշանաբանը։ Մենք ոչ մի բան չունենք, ոչինչ չունենք, ոչ մի արժեք չկա մեզ համար, որից մենք կարող ենք վախենալ։ Ոչ հալածանքներ, ոչ կալանքներ, ոչ ձերբակալություններ, ոչ հսկողություններ, ոչ աղմուկ աղաղակներ, ոչ հիստերիկ արձագանքներ, ոչինչ չունենք վախենալու, ոչնչից, ոչ մի բան, որովհետև մեր կյանքը, մեր ձգտումը, մեր տեսիլքները հիշեք միշտ սիրելի ժողովուրդ, ամեն ինչից ավելին են, հիշեք միշտ, որ մեր կյանքից ավելին են նրանք, մենք գնացող ենք, իսկ այդ բոլորը մնացող, եւ ի վերջո այդ բոլորով են գծվելու մեր ընդհանրական կյանքի պատմության ճանապարհները։ Մենք ենք որոշելու, թե ինչպես ենք մենք ապրելու։ Մենք ենք որոշելու, թե որ ճանապարհով ենք ընթանալու, հաղթանակի թե պարտության։ Մենք ենք որոշելու եւ մենք ենք ընտրելու մեր ճանապարհը,
բարձրանալու, թե անընդհատ վայրեջք եւ անկում ապրելու։ Մենք ենք որոշելու, թե ընտրում ենք բարիքի ճանապարհը, թե չարիքի ճանապարհը։ Մենք ենք որոշելու, թե ընտրում ենք ճշմարտության եւ արդարության ճանապարհը, թե ստի եւ կեղծիքի ճանապարհը։ Մենք ենք որոշելու, թե ընտրում ենք պատվի եւ արժանապատվության, թե անպատվության եւ անարգության ճանապարհը։ Մենք ենք ի վերջո որոշելու, թե մենք կոչված ենք մեռնելով ոչնչանալու, թե նահատակությամբ եւ մարտիրոսության գնով հավերժ ապրելու։